խնդրում եմ ազգային ժողովի բնականոն աշխատանք հետ է կապահովենք։ Ազգային ժողովի պատգամավորները հարցեր ունեն, ես բոլոր հարցերին պատրաստ եմ պատասխանել։ Եվ էլի իրավիճակի հետ կապված ես հիմա դրսում, ինչպես հիմա, այնպես էլ կես ժամ առաջ, այնպես էլ մի ժամ առաջ, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը իրականացնում է օրենքով իրեն վերապահված գործառույթները խստի օրենքի շրջանակներում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։